Անգլերեն 4-րդ դասարան, դաս 7A. Simple past. Պարզ անցյալ. Ինչպես են կազմում պարզ անցյալը? Կանոնավոր բայերի դեպքում դրանց պարզապես ավելանում է ED. Հանում ենք դիմացի թումասնիկը, բայի, և ավելացնում ենք ED. Բոլոր դրանունների դեպքում կանոնը նույնն է. Եթե հիշում ենք ներկա ժամանակում խոնարհման ժամանակ, հիշի իթը միշտ տարբերվում էր մյուս բոլոր դերանուններից, որովհետև բայի խոնարհման ժամանակ դրանց ավելանում էր s, իսկ անցյալ ժամանակի խոնարհման դեպքում բոլոր դերանունների համար նույնն է. Օրինակ, to work by-ը անցյալ ժամանակում խոնարելու համար հանում ենք to մասնիկը, ավելացնում ed. I worked. You worked, he worked, she worked, it worked. We worked, you worked, they worked. Worked, looked. Played, lived, started, visited. Արդյոք հիշում եք անցյալ ժամանակի հետ կապված բառերը, որոնք մենք արդեն սովորել ենք. Yesterday, երեք, last year, անցյալ տարի, last week, անցյալ շաբաթ։ Պարզ անցյալ ժամանակային ձևում մենք օգտագործում ենք ժամանակի հետ կապված այդ բառերը։ Անգլերենում բայերը լինում են կանոնավոր և անկանոն։ Պարզ անցյալը կազմելիս կանոնավոր բայերին ավելացնում ենք ed, իսկ անկանոն բայերն ունեն խոնարհման հատուկ ձև։ Մենք ունենք աղյուսակ, որտեղ առաջին սյունակում գրված են կանոնավոր բայերը, իսկ երկրորդ սյունակում անկանոն բայերը։ To work դառնում է worked, to start started, to visit visited, to play played, to wash washed, to dress dressed, to look looked, to live lived, to watch watched, to call, called. Անկանոն բայերն ունեն կազմության հատուկ ձև, օրինակ, to be, was, were, to do, did, to have, had, to get, got, to take, took, to go, went, to see, saw, to come, came, to read, read, to bring, Բրով, եկեք միասին խոնարենք այս բայերը, որպեսի բոլորիս համար հասկանալի լինի։ Այժմ ձեզ եմ ներկայացնում բայերի խոնարված տարբերակը, կարող եք կանգնեցնել տեսահոլովակը և դիտել մանրակրկիտ, իսկ մենք առաջ կանցնենք և կշարունակենք բայերի խոնարումը հարցական և ժխտական ձևերում։ Անցյալ ժամանակում հարցական նախադասություն կազմելու համար to do by-ը խոնարում ենք անցյալ ժամանակային ձևում։ Եթե ուշադրություն դարձնեք աղյուսակին, to do-ն դառնում է did։ Այսինքն, եթե հարցականը կազմենք, պետք է գրենք ոչ թե do I work, այլ did I work։ Ես աշխատեցի։ Նույնը նաև ժխտականի համար ենք օգտագործում։ Work by-ին գումարում ենք did-ը, այնուհետև ավելացնում not-ը։ Եկեք միասին խոնարենք նաև այս բայերի ժխտական և հարցական եղանակները, իսկ հիմա բոլորս միասին եկեք նայենք տրված աղյուսակին։ Աղյուսակում տրված երկու նախադասությունները գրված են հաստատական, հարցական և ժխտական եղանակներով։ He worked in the garden yesterday. Նա աշխատեց պարտեզում երեկ։ He went to work yesterday. Նա գնաց աշխատանքի երեկ։ Հարցականում did-ը գալիս է առաջ։ Did
He worked in the garden yesterday. Ուշադրություն դարձրեք այն հանգամանքին, որ երբ օգտագործում ենք did-ը, ապա խոնարհված բայը մնում է ամփոփող. Did he work? Չենք գրում. Did he worked? Գրում ենք did he work. Did he go to work yesterday? Նա գնաց աշխատանքի երեկ. Go by-ը, to go by-ը նույնպես չենք խոնարել. Գրել ենք ամփոփող ձևով. Did he go? Ժխտականում. He didn't work in the garden yesterday. Նա չաշխատեց պարտեզում երեկ. Didn't մասնիկը ստացել ենք. Did not արտահայտությունից. He did not work in the garden yesterday. He didn't go to work yesterday. Այժմ խոնարում ենք մեզ այդքան ծանոթ to be by-ը, որը օգտագործելու ենք գրեթե բոլոր ժամանակային ձևերում. Անցյալ ժամանակում to be-ն խոնարում ենք այսպես. I was, you were, he was, she was, it was. We were, you were, they were. Սա պետք է պարզապես սովորել անգիր. Վարժություն 1. Read and practice. Կարդացեք և սովորեք. Every day. Ամեն օր. Մենք կատարում ենք գործողություններ ամեն օր, որոնց մասին խոսելիս, խոսում ենք ներկա ժամանակային ձևով. Yesterday. Երեկ. Երեկ կատարված գործողությունների մասին խոսում ենք անցյալ ժամանակով. He washes and dresses. Նա լվացվում է և հագնվում, բայց անցյալում լինում է. He washed and dressed. Bob has breakfast. Բոբը նախաճաշում է. Bob had breakfast. Mary cleans the house. Մերին մաքրում է տունը. Mary cleaned the house. Մերին մաքրեց տունը. I go to school. Ես գնում եմ դպրոց. I went to school. Ես գնացի դպրոց. We play computer games. Մենք խաղում ենք համակարգչային խաղեր. We played computer games. Մենք խաղացինք համակարգչային խաղեր. They read books. Նրանք կարդում են գրքեր. They read books. Նրանք կարդացին գրքեր. Դուք ճաշում եք. You had dinner. Դուք ճաշեցիք. She does her lessons. Նա կատարում է իր դասերը. She did her lessons. Նա կատարեց իր դասերը. We watch TV. Մենք դիտում ենք հեռուստացույց. We watched TV. Մենք դիտեցինք հեռուստացույց. Վարժություն 2. Make the sentences interrogative. Դարձրեք նախադասությունները հարցական. Mary cleaned her room yesterday. Մերին մաքրեց իր սենյակը երեկ. Մենք արդեն կանոնը սովորել ենք. Հարցականը կազմելու համար օգտագործելու ենք did մասնիկը. Did Mary clean առանց ed-ի. Her room yesterday. You came home early last Thursday. Անցյալ երեքշաբթի դուք տուն եկաք վաղ. Did you come home early last Thursday? Հարցականու փոխվում է came-ի a-ի տառը. Այսինքն հիշում ենք, թե ինչպես են գրում to come by-ը ներկա ժամանակային ձևում. Քանի որ did-ն արդեն խոնարհված է անցյալում, ապա by-ը մնում է ներկա ժամանակային ձևով. He played football in the school yard. Նա խաղաց ֆուտբոլ դպրոցի բակում. Did he play football in the school yard?
We had lunch at 1 o'clock yesterday. Մենք ընդմիջում արեցինք ժամը 1-ին երեկ. Did we have lunch at 1 o'clock yesterday? The family gathered in the living room in the evening. Ընտանիքը հավաքվեց հյուրասենյակում երեկոյան. Did the family gather in the living room in the evening? My friends wanted to play volleyball. Իմ ընկերները ցանկանում էին խաղալ volleyball. Did my friends want to play volleyball? Tom's uncle lived in London last year. Tommy Kerin ապրում էր Լոնդոնում անցյալ տարի. Did Tom's uncle live in London last year? Վարժություն 3. Make the same sentences negative. Նույն նախադասությունները դարձրեք ժողտական. Mary didn't clean her room yesterday. You didn't come home early last Thursday. He didn't play football in the schoolyard. We didn't have lunch at 1 o'clock yesterday. The family didn't gather in the living room in the evening. My friends didn't want to play volleyball. Tom's uncle didn't live in London last year. Վարժություն 4. Read the sentences aloud. Choose the sentences. Կարդացեք ներքևում տրված նախադասությունները, ընտրեք նախադասություն։ Օրինակը տրված է. What Mary usually does. Ինչ է սովորաբար անում Մերին։ What she did yesterday. Ինչ արեց նա երեկ։ Բաժանելու ենք նախադասությունները ըստ տրված երկու խմբերի։ Առաջին խմբում դնելու ենք այն նախադասությունները, որոնք գրված են ներկա ժամանակային ձևում, իսկ երկրորդում դնելու ենք անցյալ ժամանակային ձևով խոնարհված նախադասությունները։ Mary usually gets up at 7 o'clock. Մերին սովորաբար արթնանում է ժամը 7-ին։ Եկեք հիշենք, որ ժամանակային ձևերը տարբերում էինք ոչ միայն խոնարհումից, այլև նախադասության մեջ օգտագործվող ժամանակը ցույց տվող բառերից։ Օրինակ, usually սովորաբար օգտագործում էինք ներկա ժամանակի հետ։ Հետևաբար այս նախադասությունը կգրենք առաջին խմբում։ Yesterday Mary got up at 7:30. Երեկ Մերին արթնացավ 7:30։ Երկրորդ B խմբին է պատկանում։ Yesterday Mary helped her mother. Երեկ Մերին օգնեց իր մայրիկին։ Սա նույնպես պատկանում է երկրորդ խմբին։ Mary cleaned her room and made her bed. Մերին մաքրեց սենյակը և հարդարեց անկողինը։ Դարձյալ պատկանում է երկրորդ խմբին։ Every morning Mary has breakfast at 8 o'clock. Ամեն առավոտ Մերին նախաճաշում է ժամը 8-ին։ Առաջին խմբին է պատկանում։ Yesterday Mary had breakfast at 8:30. Երեկ Մերին նախաճաշեց 8:30։ B խմբին է պատկանում։ Mary goes to school at 8:30. Մերին գնաց դպրոց 8:30։ B խմբին է պատկանում։ Yesterday Mary went to school at 9 o'clock. Երեկ Մերին գնաց դպրոց ժամը 9-ին։ Դարձյալ B խմբին է պատկանում։ Mary usually comes home at 1 o'clock. Մերին սովորաբար տուն է գալիս ժամը 1-ին։ A խմբին է պատկանում։ Mary helps her mother to make a cake. Մերին օգնեց մայրիկին պատրաստել տորտ։ Պատկանում է B խմբին։ Mary has lunch and does her lessons. Մերին ընդմիջում ունի և կատարում է իր դասերը։
պատկանում է ա խմբին. Yesterday Mary did her lessons in the evening. Երեկ Մերին կատարեց իր դասերը երեկոյան. Բ խմբին է պատկանում. Mary usually watches TV in the evening. Մերին սովորաբար դիտում է հեռուստացույց երեկոյան, պատկանում է ա խմբին.